Կինոյի և հեռուստատեսության բարձրագույն դպրոց-ստուդիան հայտարարում է ընդունելություն հետևյալ մասնակիտություններով. Ռեժիսուրա, մաքսիմալ պրակտիկա. Կինոյի և հեռուստատեսության օպերատոր. Դերասանի վարպետություն և բեմական խոսք. Կինոյի և սերիալների սցենարիստներ. Ժամանցային հեռուստանախագծերի հաղորդավար. Լրատվություն, վերլուծություն և իհարկե գրագետ մեկնաբանություն. Ուսուցման ամբողջական տևողությունը 4 ամիս է։ Հայտեր ընդունվում են մինչև մայիսի 10-ը։ Տեղեկությունների համար զանգահարել 044 43 78 79. Old School բարձրագույն դպրոց-ստուդիա.